Ադրբեջանի անվտանգության պետական ծառայությունն այսօր հրապարակել է հոկտեմբերի 3-ին ձերբակալված եւ այսօր կալանավորված Արցախի երկու նախկին նախագահների եւ ազգային ժողովի նախագահի ձերբակալման եւ հարցաքննության կադրերը։ Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին եւ Դավիթ Իշխանյանին ադրբեջանական դատարանը տարբեր հոդվածներով կալանավորել է 4 ամսով։ Ավելի վաղ Բաքուն հրապարակել էր նաեւ Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանի ձերբակալման կադրերը։ Նրան մոտ 10 հոդվածով մեղադրանք է առաջադրվել պատերազմին մասնակցելու վարձկաններ հավաքել գրելու, ինչպես նաև 44-օրյա պատերազմի ժամանակ Ադրբեջանի Գյանջա քաղաքի եւ Բարդայի շրջանի խաղաղ բնակչության ու քաղաքացիական ենթակառուցվածքների հրթիռակոծման համար։ Հարությունյանին սպառնում է ՑՄ հազատազրկում։ Հիշեցնենք, որ Արայիկ Հարությունյանը նույնպես ձերբակալվել էր հոկտեմբերի 3-ին։ Ադրբեջանական լրատվամիջոցները դրա մասին հայտնել էին 3 նախկին պաշտոնյաների ձերբակալումից մի քանի ժամ անց։ Նրանք բոլորը ձերբակալվել են Ստեփանակերտում, Արայիկ Հարությունյանին տրամադրվել է հանրային պաշտպան Ալով Սաֆարալիևը։ Մյուս կալանավորվածներին հաստաբան տրամադրելու մասին հայտարարություն չի եղել։ Մինչև այդ Բաքուն ձերբակալել ապակալանավորել էր նաև Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանին, Պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ Լևոն Մնացականյանին, հրամանատարի նախկին տեղակալ Դավիթ Մանուկյանին, նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանին։ Բոլոր ձերբակալվածների վերաբերյալ Ադրբեջանի հատուկ ծառայությունները կադրեր են հրապարակել բացի Դավիթ Բաբայանից եւ Լևոն Մնացականյանից։ Ձերբակալված նախկին բարձրաստիճան պաշտոնյաներից որևէ մեկին Կարմիր Խաչը մինչև այժմ չի այցելել, առնվազն դրա մասին հայտարարություն չի եղել։